Tolinim mishtareva, tolinim mishtirane, tolinim. Դդում? Դդում? Դեղատան աշխատողից ավելի վարձ երագիր. Բաժարը ջուր չուզեն հիվանդ բաղթել, իր սխալ բանքը գրեց է ժամանակ. Ես դեր մտացում եմ. Չէ, բացելա, գրիշկ եմ բացելա, գրելու է, ես գիտեմ, ես զգում եմ, նայ ես աշուրը տալու գրա տաղթակա, նայ, շունը ամբողջ գիշեր ես իմ ինչ արեց, ու չթողեց մարդիկ քնեն, ինձ թվում է արդեն պարզ է ինչ արեց շունը, բայց ես առաջի բառը ինչ ես գրել? Ժմժա, ժի, ժի, ժու, ժի, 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 ժ